դարձյալ հրաշները շարունակվում են հաղորդաշարի տաղավարում են եւ ողջունում են ձեզ մեր Փրկիչ Հիսուս Քրիստոսի անունով։ Այո, սիրելի մեզ դիտողներ, ողջունում ենք ձեզ Տեր Հիսուսի անունով։ Եվ սիրելի մեզ դիտողներ, այսօր եւս այս տաղավարում ունենք բժշկված Աստծո զավակ, որին մենք քիչ անց կներկայացնենք ձեզ։ Այժմ ուզում ենք հիշեցնել ձեզ անհասցեն, որտեղ ամեն շաբաթ օր կատարվում է հրաշքների եւ բժշկության ծառայություններ։ Դա տեղի ունենում Ռուսիա կինոթատրոնի մեծ դահլիճում ամեն շաբաթ օր ժամը 17:00-ով, եւ որտեղ որ ծառայում է մեր սիրելի հովիվ Աստծո տուն եկեղեցիների ավագ հովիվ Գրիգոր Սիմոնյանը։ Սիրելի մեզ դիտողներ, կհանդիպենք մի քանի րոպեից։ Ծառայող Աստոտան հավատարիմ զավակ Թագուհի Սիմոնյանին, որը Աստոտուն եկեղեցու երաժիշտների ավակն է, երգահան, ուզում ենք նա պատմի իր հրաշքի մասին, թե ինչ կատարվեց իր հետ։ Սիրելի Թագուհի, խնդրեմ։ Նախ շնորհակալություն այս հրավերքի համար, Աստված օրհնի, ձեզ էլ օրհնի։ Պատմեմ հիվանդության մասին, հա, որ կատարվեց մոտ 9-8 տարի առաջ։ Բժիշկները դա վերագրում են հղության հետ կապված հարց, որտեղ դե նախ ասեմ, որ մաշկային հիվանդություն, կոնկրետ անուն չկա, թե ինչ անուն ունի, ես չգիտեմ, ուղղակի մաշկային հիվանդություն էր, այսինքն այն արտահայտված էր, այո, երևում էր մաշկային, այո, բոլորը տես, ովքեր իմ հարազատները տեսել են դա տարիներ, եւ այն արտահայտվեց, երբ որ ես սպասում էի իմ առաջին բալիկին, եւ նրանք երբ որ տեսան, գրեցին դեղի անուն, որ պետք է գնել ու քսել, եւ ես այդպես էլ արեցի, եւ երբ որ քսում էի, կարծես ժամանակավոր բնույթ էր ինքը կրում, երբ որ որը ժամանակից նորից, հա, այո, նորից քսում էր, ինչ էր ճակել էր, հա, ինչ որ ուրեմն մի քիչ դժվարանում եմ բացատրեմ ինչ էր, որովհետև ինքը կարծես ծերացած մաշկի նման էր, այսպես կնճռոտված էր, կնճռոտված էր ինքը, այսպես հիմա հարթ չէ, ոնց որ հիմա է, եւ ցավալի, հա, շատ ու քոր էր գալիս, այնպես որ չէր կարող զսպել, դի անպայման քոր էր, ու երբ որ քորում էի, նաև արյուններ գալի, դուրս գալի, եւ նկատեցի, անցնում էր ժամանակ այդ տարիների մեջ, թե դա տևեց մոտ 4 տարի, տեսա, որ դա, այո, կարծես վարակվեց եւ տեղափոխվեց մյուս ձեռքից մեջ, այդ նույն պրոցեսը, դա ձեռքի վրա էր, հա, այո, ափերիս մեջ։ Իսկ սիրելի Թագուհի, կներես մեկ հարց տամ, այո, իսկ ինչպես էիք ծառայում, ինչպես էիք նվագում, չէ՞ որ դուք երաժիշտն եք եկեղեցու։ Եվ Փառք Աստծո, Աստված, գիտեք, սա մի գերբնական, ոնց որ Աստված սիրտա դնում քո մեջ, ու կարծես չես նայում, ոչ մի բան, այս ցավը, հա, եւ ցավում էր, եւ ինքը տհաճ էր, որ կպնում էր իրար, արդեն ինքը, այո, պարզ է, ճիշտ է, լինում արդեն ցավը, այո, այո, եւ ուզում եմ նշեմ, որ ես ծառայել եմ թե տաք դալիճում, թե ցուրտ դալիճում, հարդիր է։
ասում, այո, ձեզ նշանակեցին մաս, եւ իրանք ինչ էին ասում, դա կբժշկվի, չի բժշկվի, ինչ էին ասում, իրենց ախտորոշումը, ինձ մեզ եւ նաեւ մեր դիտողներին հետաքրքիր կլինի, այ ինչ էին ասում բժիշկները։ Քանի որ նրանք դա կապեցին հղիության հետ, հղիության շրջանի հետ, նրանք ասացին, որ երեխան ունենալուց հետո միգուցե անցնի։ Այո, միգուցե։ Միգուցե անցնի, այո, բայց տեսան, որ այդպես չէր։ Այսինքն բալիկի ունենալուց հետո շարունակվեց երևույթը։ Այո։ Դու կարողյա գործելուն, նորից ձեռքերը ջրի մեջ, երևույթը նորից արտահայտվում էր, այո։ Այո, կրկնվում էր։ Գիտեք, ուզում եմ հասկանալ, ինչ կատարվեց ձեզ հետ բժշկության ծառայության ժամանակ, այ երբ որ դուք բժշկվեցիք։ Հիմա փաստ մենք տեսնում ենք, որ ձեր ձեռքերը ողջ են, տեսնում ենք, որ շատ լավն են ձեր նուրբեն, ձեր երաժշտական ձեռքերը։ Այ ինչ կատարվեց, ուզում ենք հասկանալ, ինչպես հասկացաք, որ դուք բժշկված եք։ Ուրեմն ինձ մոտ միշտ էսպես է եղել, որ տեսել եմ շատ մարդիկ, ովքեր եկել են այս տարիների մեջ բժշկության ծառայության ընթացքում բժշկվել են, ու ես իսկապես անկեղծ սրտով ուրախացել եմ այդ մարդկանց համար, եւ միշտ աղոթք եմ արել օտար մարդկանց համար, որ եկել են, ու գիտեք, երբևիցե չի եղել, որ ես մտածեմ ինքս ինձ մասին։ Այո։ Եվ ուզում եմ անպայման նշեմ, երբ որ հովիվը բեմ է բարձրանում, աղոթում է, եւ այդ ամբողջ ժամանակ, երբ որ նա ծառայում է, կարծես ես էլ հավասար իր հետ ծառայում եմ։ Իմ ծառայությունը այդպիսին է։ Պարտիրոջը։ Ու չի լինում, որ կենտրոնանամ ինձ վրա։ Այսինքն չի եղել, որ ես ինձ համար աղոթեմ։ Ես համար չես աղոթել։ Այո։ Բայց մի զարմանալի բան տեղ ունեցա, եւ ես այդ դեպքը շատ լավ եմ հիշում։ Երբ որ հովիվը հերթական անգամ ասեց մաշկային հիվանդություն է բուժվում, ես հիշում եմ, որ Անուշը շրջվեց իմ կողմ եւ ոչինչ չասաց, ուղղակի շրջվեց իմ կողմ, ինձ նայեց։ Ես հասկացա, որ այդ պահը իմ պահն է։ Այո։ Ես հավատքով ընդունեցի, բայց եթե ասեմ, ինչ որ բան եմ զգացել այդ պահին, ոչ, ոչինչ չեմ զգացել, ոչ ջերմություն, ոչ հպում, ոչ ոչինչ։ Եվ երբ ուշադրությունը չես դարձել, ասա դերի։ Չէ, կարծես նույնն էր։ Բայց անցել է ժամանակ, միգուցե օրեր, միգուցե շաբաթ, չեմ կարող ասեմ։ Երբ տանը նստացի, ուղղակի պատահաբար նայեցի ձեռքերիս ու տեսա հայտաբերեցի։ Հրաշքը տեսա։ Հրաշքը տեսա, այո, էստեղ։ Եվ ուղղակի չգիտեմ, եւս ցնծության, ուրախության առայը այանքում։ Իսկապես, եւ նաեւ ուզում եմ նշեմ, որ դա միակը չի, որ իմ կյանքում տեղի ունեցել մաշկային հիվանդությունը, որ բժշկվեցի, այլ նաեւ այն, որ Աստված իմ կյանքում բերել է խաղաղություն, ուրախություն, դա նույնպես մեր կյանքի լուրջ աշխներից է։ Այո, իհարկե, ամեն։ Այսպես, ամեն։ Աստվածաշնչյան է, սիրելի Թագունի, այն ինչ որ դուք եք անում բժշկության ծառայությունների ժամանակ, որտեվ Մաթեոս 7:12-ում այո գրված է, որ արեք մարդկանց այն, ինչ որ կուզեք, որ ձեզ անեն, այո, ոսկե կանոն, եւ դուք շարժվում եք այդ կանոնի համաձայն, եւ Տերը բժշկել է նաեւ ձեզ։ Ամեն։ Հասցում այդ բժշկության համար, սիրելի մեզ դիտողներ, շատ հրաշալի վկայություն, գիտենք, որ կլինեն մարդիկ, որ այս վկայությունը կոգնի ձեզ, սիրելիներ, որպիսի հավատքով վերցնեք ձեր բժշկությունը։ Ինչպես մեր Թագուին վերցրեց իր համար։ Վերցրեց եւ բժշկվեց։ Սիրելիներ, հավատքով բժշկվածը պետք է հավատքով պահի։ Կլինեք դահլիճում, թե էկրանից այն կողմ։ Սիրելի մեզ դիտողներ, այս վկայությունը թող լինի ձեզ համար նոր քայլ, հավատքի նոր ամրություն, որպիսի նայելով այս վկայությունը վերցնեք ձեր բժշկությունը եւ ոչ միայն մաշկային, այլ տարբեր հիվանդությունների հետ կապված, միշտ հիշեք, որ Տեր Հիսուսը բժշկում է ամեն օր եւ պատրաստ է հայտնվելու այն մարդկանց կյանքերում, ովքեր կանչում են իրան։ Սիրելի Թագուի, ինչ ունեք ավելացնելու մեր հանդիսատեսին, ինչ որ բան մաղթելու։ Այո, շնորհակալ եմ Աստծո տան եկեղեցու համար, հովի համար, որ ունի սիրտ աղոթելու շատ օտար մարդկանց համար,
եւ տեսել եմ այս տարիների մեջ, որ այնքան սրտացավ է աղոթել առաջին անգամ եկողի համար, որ իսկապես շատ օրինակելի է եւ հրաշալի է այդ ամենը տեսնելը, զգալը, եւ իսկապես ուզում եմ այս դիտողներին ասել եւ քաջալերել այսպես, որ նրանք է լինեն հավատքով ամենակարևորը, որովհետեւ կարելի է մի քիչ հավատալ, բայց չկասկածել։ Այո, ընդհանրապես չկասկածել։ Այո, որովհետեւ հավատքն է, որ հավատքի միջոցով մենք կարողանում ենք այդ բժշկությունը ստանալ մեր մարմնի վրա։ Ամեն ճանապարհ է հարթում հավատքին, դուր է բացում։ Ամեն այո, իսկ կասկածը կանգնացնում է Աստծո գործը, սիրելի մեզ դիտողներ։ Շնորհակալ են Աստծո։ Մենք էլ ենք շնորհակալ, որ չմերժեցիք մեր հրավերը։ Եվ սիրելի մեզ դիտողներ, այսօր ավարտում ենք մեր հաղորդումը, կհանդիպենք։ Ինչ նոր հանդիպում։